Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև հարաբերությունները կարող են հագեցնել մեր տարածաշրջանում Թուրքիայի եւ Ադրբեջանի ակտիվացմանը, կարծում է պաշտպանության նախկին նախարար Վաղար Շաքարությունյանը։ Ադրբեջանն ու Թուրքիան իրանք շահագրգռված են այսօր, որ Ռուսաստանը մտնի պատերազմի մեջ Ուկրաինայի հետ եւ այդ ուղղությամբ աշխատելու են եւ օգտագործելու են այն պայը Ռուսաստանը, որ լինի զբաղված այդ պատերազմով, որպեսզի հասնեն իրան սմպատակներին այս տարածաշրջանում։ Ուկրաինայում պետության դեմ հանեցին ժողովրդին, այնուհետև թշնամացրեցին ուկրաինացուն եւ ռուսին, ովքեր միասին տարիներ շարունակ հաշտ ու համեր աշխապրել են նույն պետության կազմում։ Տեղի ունեցած սցենարը ներկայացրեց Երևանի աշխարհաքաղաքական ակումբի ղեկավար Արման Բոշյանը։ Այս ամենի նպատակը ըստ նրա մեկն է. Իրար թշնամացնելու տեխնոլոգիաներ են կիրառվում, որը բերվում է ոչ միայն Ուկրաինայի քայքայման, դա բերելու է, դա նրա նպատակը քայքայել Ռուսաստանը։ Ինչը նշանակում է Թուրքիայի ակտիվացումը։ Արման Բոշյանը Ուկրաինայում քաղաքական պատերազմ է կանխատեսում, որին դեմ առնել Արևմուտքը չի պատրաստվում, դեռ ավելին թեժացնում է իրավիճակը։ Նա չի բացառում, որ ուկրաինական տրամադրությունները կտեղափոխվեն Հայաստան։ Ուկրաինայում հասունացել է նաև տեղեկատվական պատերազմը, նկատում է տեղեկատվական անվտանգության մասնագետ Տիգրան Քոչարյանը։ Հարցակումներ են լինում հակերային ապատեղեկատվությունը գնում, ահռելի արդեն կարելի ասել, որոշ դեպքերում արդեն ցավոք սրտի այդ ապատեղեկատվությունը բերում է զոհերի։ Ուկրաինական զարգացումներին հետևող հայ մասնագետները վստահեցնում են, ամեն ինչ կախված է նրանից, թե ով հաղթող դուրս կգա այս հակամարտությունում, որի հիմնական դերակատարները Ռուսաստանն ու Արևմուտքն են։ Ամեն դեպքում Հայաստանը շահեկան վիճակում չէ։ Եթե Արևմուտքը հաղթի, կոպիտ ասած, երկինքը փորձել է նաև Հայաստանը դուրս հանել Ռուսաստանի ազդեցության ոլորտից։ Եթե Ռուսաստանը հաղթի, կոպիտ ասած, Արևմուտքը կփորձի ինչ-որ ձևի էլի մի վատություն անի Ռուսաստանի, ու դա այստեղ հարց է առաջանում, որ երկիրը կընտրվի։